Սիրելի հայրենակիցներ, քանի որ էլեկտրոմոբիլներով ինձ շատ եք գրել, մասնավորապես նաև էլեկտրոմոբիլների գույքահարկի մասին, նշեմ, որ էլեկտրոմոբիլների գույքահարկը կտրուկ իջնում է, իհարկե կառավարության որոշումը այսօր ընդունվել է, կարող եք նայել որոշումը, բայց երկու օրինակով ներկայացնեմ, թե ինչքան է իջնում։ Օրինակ, այսպիսի մեքենա կա, Zeekr 001։ Այդ մեքենան թե 2025 թվականի արտադրության է, իրենց գույքահարկը մինչև փոփոխությունը 666 հազար դրամ էր։ Փոփոխությունից հետո կլինի ընդամենը 276 հազար դրամ։ Երկրորդ մեքենան ավելի ցածր ձիաուժով մեքենա է, մեքենայի անվանումն է BYD Song Plus։ Այս ուրեմն մեքենան ըստ էության 25 թվականի արտադրության եթե լիներ, կվճարեր 133 400 դրամ գույքահարկ, բայց փոփոխությունից հետո վճարելու է ընդամենը 43 500 դրամ, այսինքն ավելի քան 3 անգամ պակաս։ Շնորհակալություն, ահա այսպիսի կարևոր լուր ձեզ համար։